Մեզնից խլել են բոլորին դեմ քվեարկելու հնարավորությունը, որը ժամանակին եղել է Հայաստանում, ու բոլորին դեմ մարդկանց հիմա ինչ տարբերակա տրված, կամ չգնալ ընտրության, ինչպես արեցին քաղաքապետի ընտրություններին, ընդամենը 28% մարդ էր գնացել, արդյունքում 9%-ի ձայնով Աբինյանը մինչև այսօր քաղաքապետ է, եսը չէի գնացել։ Երկրորդ կարող է գնա ընտրի ինչ-որ հավանած ուժի, որը նոր է առաջացել, ու այդ ուժը եթե շեմը չհատեց, նույնն է, ինչ-որ ինքը չի գնացել ընտրության, տենց եղավ անցած ընտրություններին համարյա 20% ձայնի փոշիացում, այսինքն 20%-ը 200+1000 ՀՀ քաղաքացու ընտրածը գնաց դառավ 70%-ով Նիկոլ Փաշինյանի ուժ, 30%-ով ընդդիմություն, բայց իրենք երկուսին է դեմ էին։ Ու վերջինը գալ փչացնել թերթիկը, որը լրիվ նույն էֆեկտն է։ Դա նույն բոլորին դեմ է մչի։ Երեքն էլ որ անում են դա, երեքն էլ իրանց ձայնը կիսում են 70 մոտավոր տոկոս իշխանությանն են տալի, 30 ընդդիմությանը, փաստացի երկուսին դեմ լինելով։ Ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք, որ լինի բոլորին դեմ տարբերակ, մարդիկ քվեարկեն այդ տարբերակի համար, ու մենք երբ ունենանք իշխանություն, քանի որ մենք դասական կուսակցություն չենք, մենք մարդկանցից 100 օրվա մանդատ ենք ուզում, իջացնելու համար շեմը 1%, որպեսզի նոր առաջացած ուժերը ասելիք ունենան ու ներս մտնեն ու ձայները ավելի քիչ փոշիանա, վերացնել կայուն մեծամասնությունը, այն որ դուք չէիք հիշում, հեսի այդ կտորն է, որ երկու հաղթող ուժերը երկրորդ փուլ են անցնում ու նույնիսկ կարա ժողովրդի 25% ձայնին կհավաքած լինի, բայց 52% հավաքի։ Այսինքն ամեն գնով այնպես արած, որ խորհրդարանը իրար այդ մեկը Մուսոլինին է տենց բան արել, այն էլ լավ չի ստացվել մոտը։ Դա այնպես արած, որ հանկարծ բան չլինի մեր մոտ, ոնց որ կոալիցիոն իշխանություն։ Եթե ես կարամ այսքան ձեզ հաղթեմ, իմ 26-ը ձեր 24-ի դիմաց դառնում է 52, ինչ որ քծոցի մաթեմա էլի։ Ու երրորդը բոլորին դեմ եմ քվեաթերթիկը վերականգնենք, նայեք մենք ասում ենք տող, բայց հիմա էտել են հարամել, լիքը քվեաթերթիկներով, այդ քվեաթերթիկը վերականգնենք, որը ունենալու է իրավական հետևանք, այսինքն եթե 5% մարդիկ ընտրեցին բոլորին դեմ եմ քվեաթերթիկը, ոչ թե մեր ինքնալուծարվող կուսակցություն, 5 դադարք տեղ է լինելու խորհրդարանում։ Առաջի ամենահավես մասը։ Այդտենց ուզում եք ազգային ժողովը դատարկել, միանգամից կառավարությունն էլ բանել, փակենք, անդարդ ապրենք։ Եթե այնքան որ մեկը թակավոր լինի, յոլա գնանք տարբերակի հավանող մարդիկ կան, իրանց մենք դուրները չենք գա։ Հիմա այն ով որ մեր տեղը որոշում է, երևի որ չլիներ, այսքան վատ չէր։